Շնորհակալություն, շնորհակալություն սիրելի ներկաներ։ Ես ուրախ եմ, որ մենք կարողացանք կարճ ժամանակում այս միջոցառումը կազմակերպել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին։ Մենք շատ ընդգրկուն հրավիրյալների ցանկ չենք նախատեսել, ավելի շատ խորհրդանշական։ Այստեղ մենք ունենք ներկայացուցիչներ Արցախի խորհրդանից, Արցախի օպերատիվ շտաբից, հանձնված տարածքների, պաշտոնական գերատեսչությունների ներկայացուցիչներ, կրթության նախարարությունից, արտակարգ իրավիճակներից և հիմնականում կրթական հաստատությունների ներկայացուցիչներ են և մեր ԱԺ պատգամավորները։ Եվ ուզում եմ ասել, որ իսկապես այս տարի մեզ համար շատ ծանր էր երրատոնը, որովհետև մենք զրկված ենք երրատոնը նշելու և հնարավորությունից և տրամադրությունից։ Շուշին մերը չէ, բայց սա չի նշանակում, որ մենք պիտի չշարունակենք պայքարել։ Մենք պիտի գնանք առաջ, մենք պիտի նայենք առաջ և պիտի շարունակենք մեր պայքարը հանուն այն տարածքների, որոնք որ այսօր գտնվում են Ադրբեջանի կազմում և նրանց վերահսկողության տակ։ Ես ուզում եմ ասել, որ նույնիսկ նոյեմբերի 9-ի ամենաոչ հայանպաստ ձևակերպումներով հագեցած հայտնի փաստաթղթում հստակ կա մատնանշված մի հատված, համաձայն որի 7-րդ կետն է ներքին տեղահանված անձինք և փախստականները ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն Հանձնակատարի Գրասենյակի վերահսկողության ներքո վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք և հարակից շրջաններ։ Սա նշանակում է, որ շատ տեսանելի է այն ապագան, որ մենք կարող ենք հասնել Շուշիի, Հադրութի և մյուս բնակավայրերի այն նախկին վիճակին, որ ունեինք, և մեր հայրենակիցները շարունակեն ապրել Շուշիում, Հադրութում և մյուս շրջաններում։ Մենք պարտավոր ենք հզորանալ, որովհետև այլ ընտրանք չունենք, իսկ կա ոսկե կանոն ուժեղի հետ են հաշվի նստում միայն։ Այս պահին սրահում կախված են Բաքվի գեղեցիկ շինությունների նկարները, ներկայացվում են մեծամասամբ ծնունդով Շուշեցի հայազգի, Ռուսաստանում մասնագիտական կրթություն ստացած մի շարք ճարտարապետների ստեղծագործություններ, որոնց ճարտարապետական մտքի շնորհիվ իթիվս այլոց Բաքուն գավառական քաղաքից այսօր վերածվել է Անդրկովկասի խոշոր վարչական և արդյունաբերական կենտրոնի։ Տեղեկացնեմ, որ ցուցադրությունը ես եմ նախաձեռնել, նախապատրաստական աշխատանքներն իրականացրել է ճարտարապետ Նարեկ Սարգսյանը, ով 90-ականներին աշխատել է պրոֆեսոր Էդմոն Տիգրանյանի հետ, եղել նրա մտերիմ սաներից մեկը, և մի շարք գործընկերների հետ միասին օժանդակել ճարտարապետության դոկտոր պրոֆեսոր Էդմոն Տիգրանյանի կողմից հրատարակված «Հայ ճարտարապետների գործունեությունը Անդրկովկասում 19-րդ դարի վերջ և 20-րդ դարի սկիզբ» գրքում զետեղված նյութերի հավաքման, մշակման և հետագայում հրատարակման հարցում։ Հիշեցնեմ, որ Էդմոն Տիգրանյանը հայ անվանի կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանի որդին է։ Իր ուսումնառությունը ստացել է Սանկտ Պետերբուրգում, աշխատել Թբիլիսիում, ականավոր ճարտարապետ Գաբրիել Տեր Միքայելովի արվեստանոցում, այնուհետև 1940-ից Երևանում։ Էդմոն Տիգրանյանը Երևանում և Թբիլիսիում կառուցված մի շարք նշանակալի բնակելի և հասարակական շենքերի, ինչպես նաև 100-ից ավելի գիտական աշխատությունների հեղինակ է։ Երևանի երկաթուղային կայարանը, Երևանի պետական համալսարանի, Նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի համալիրների, Արևմտյան օդանավակայանի շենքերի նախագծումը նրա ձեռքի աշխատանքն են։ Եվ ուզում եմ տեղեկացնել նաև, որ նշված գիտական աշխատություններում առանձին գլխով քննության են առնվում 19-20-րդ դարերի Բաքվի քաղաքաշինական կերպարի ձևավորման առնչվող խնդիրներ, և կա արձանագրում, որ Բաքվի զարգացումը նպաստել են հայազգի մեծահարուստներ Մանթաշյանը, Վուկասյանը, Արամյանցը, Բուդաղյանը, Ադամյան եղբայրները, և նրանց դրամական միջոցների շնորհիվ նաև Բաքուն ունի այսօրվա տեսքը։ Այժմ կխնդրեմ Տիկին Մակունցը բացման խոսքով, նաև իր ներառածական խոսքով հանդես գա, և ձայնը տանք Տիկին Անուշ Տերմինասյանին, որպիսի մեզ առավել ընդգրկուն տեղեկություններ տրամադրի այսօրվա մեր ցուցադրության մասով։ Շնորհակալություն։